Armen Prestratvakan Gorzakalchyan Yerevanyan bestseller հեղինակային նախագիծն այս շաբաթ ներկայացնում է մանկական եւ պատանեկան գեղարվեստական ստեղծագործությունների լավագույն տասնյակը։ 10-րդ տեղում է Լուսի Մոդ Մոնտգոմերիի Աննան կանաչ կտուրներից վեպը։ Այն 1908 թվականի առաջին հրատարակությունից ի վեր դարձել է համաշխարհային բեսսելեր։ Վեպը վաճառվել է ավելի քան 50 միլիոն օրինակով եւ թարգմանվել 36 լեզուներով։ 9-րդ տեղում է Շունն ու կատուն գիրքը։ Այս հեքիաթի սյուժեի մասին կարելի է ընդհանրապես չխոսել, քանի որ այն ծանոթ է յուրաքանչյուր փոքրիկի։ Բոլոր ժամանակների ամենաընթերցվող հեղինակներից մեկի Հովհաննես Թումանյանի հեքիաթն էր ժողովածուն 8-րդն է։ Թումանյանի գործերը պահանջված են բոլոր սերունդների կողմից, դրանք հաճույքով են ընթերցում նաև մեծահասակները։ Հովհաննես Թումանյանի «Փիսիկի գանգատը» ստեղծագործությունը 7-րդ հորիզոնականում է։ Հայտնի գործն այս անգամ ներկայացվում է ինքնատիպ պատկերազարդումների միջոցով։ 6-րդ հորիզոնականում է «Ով է ապրում տնակում» հեքիաթը։ Հայտնի մանկագիր Վլադիմիր Սուցեևի հեղինակած և արդեն քանի սերունդների գերած ստեղծագործությունը կօգնի երեխային բացահայտել իրեն շրջապատող աշխարհը։ Դերենիկ Դեմրչյանի «Պույ-պույ մոկիկը» 5-րդ տեղում է։ Յուրաքանչյուր երեխա մեծ բավականություն կստանա, ընթերցելով հեքիաթը հանրահայտ մոկիկի մասին, դե իսկ սյուժեն հայտնի է բոլոր-բոլորին։ 4-րդ տեղում է Հովհաննես Թումանյանի «Չարի վերջը» բալադը։ Բալադը պատմում է մի խորամանկ աղվեսի և միամիտ կկվի մասին, վերջինս հավատում է աղվեսի ստին և զոհաբերում իր ձագերին, որպեսզի աղվեսը չքանդի նրա բույնը։ 3-րդ տեղում է Գայլն ու 7 ուլիկները գիրքը։ Գրիմ եղբայրների այս հեքիաթը հրատարակվել է 1812-15 թվականների հեքիաթների շարքում։ Սյուժեն շատ հայտնի է ու պարզ, այն ծանոթ է յուրաքանչյուր փոքրիկի։ 2-րդ տեղում է 20 հեքիաթ արքայադուստրերի մասին գիրքը։ 20 հեքիաթ արքայադուստրերի մասին ժողովածուն իր մեջ ներառում է պատմություններ ամենասիրված հեքիաթային արքայադուստրերի մասին։ Առաջին տեղում է Շաղ Գամը հեքիաթը, որը հայտնի է բոլոր փոքրիկներին։ Աթաբեկ Խնկոյանի այս ստեղծագործության ներքո որքան սերունդներ են մեծացել ու իմաստություն ձեռք բերել։